Պարոն Ալեքսանյան, Ազատություն ռադիոկայանից ենք, ինչու եք եկել այս տեղամաս։ Զանգ էր եկել, դրա համար եկա տենամ, ինչ պրոբլեմ կա։ Ահա, ահա զանգ կա, որ Հանրապետական կուսակցության անդամները Ես դիտորդ եմ եւ դա իմ իրավունքն է, ես կարող եմ նկարել։ Նկարի, հիմա ինչ պրոբլեմ կա, ես եկել եմ Ես տնեմ, ինչ կարող եմ պրոբլեմ ասել կա։ պրոբլեմները, ուրեմն այս ընտրատեղամասում գտնվում եմ առավոտյան ժամը 7-ից, Transparency International կազմակերպության դիտորդն եմ։ Մշտապես ուրեմն ընտրատեղամասի դիմաց կան կուտակումներ։ Ուր է, հիմա ինչ կուտակումներ Ու հիմա կա։ չգիտեմ, ոստիկաններին դիմեցին, երևի միջամտեցին, բայց օրվա ընթացքում 3 անգամից ավել ես անձամբ նկատել եմ, նկարել եմ եւ գրանցամատյանում դա գրվել է։ Բացի այդ, նույն մարդիկ Հանրապետական կուսակցության վստահված անձինք իմ նկատմամբ սպառնալիքներ են հնչեցնում, ճնշումներ են կիրառում, էդ էլ ամբողջը Հեչ նկարվել չէ, է։ ոնց է, որ մենք վրա ճնշում ենք ոնց։ Պարոն Ալեքսանյան, որ քիչ առաջ գայք, այստեղ բավականին Այ ճնշում, որ զանգեցին, ես դրա համար եկել եմ։ Եկել եք հարթեք լարվածությունը, ինչ անեք, Եկել եմ, պարոն որ թե պրոբլեմ չլինի։ Իմ տեսախցիկի որ ոչ- լիցքավորման սարքը գողացել է։ Դուք ունեք այդպիսի լիազորություններ, պարոն Ալեքսանյան։ Ալո։ Դուք չունեք վկայական, բան չեն ասել։ Խանգարում է ժողովուրդը, որոնք Ցավոք տանեմ, ես չեմ վերահսկում, ես Դու որ շտապում էի, խանգարում ես զանգեցին, ժողովուրդը ասին, ընտրությանը տնեմ, ինչ ա մասնակցի։ եղել, դրա համար եկա։ Ուրեմն ես կարող եմ ասել ինչ ա եղել, որտեվ անձամբ դիտորդ եմ եղել ու իմ նկատմամբ ա եղել։ Հա ջան, պատմեցիր, չէ, ինչ ա Չէ, ամբողջը չպատմեցի։ Չլսեցիք, որ իմ տեսախցիկի լիցքավորման սարքն են գողացել եւ երեք Սուտ են ասում, չգիտեմ, չեմ պարոն կարող Ալեքսանյան, տենց բան չի ասել, եղել։ եւ Սուտ են ասում։ հանրապետական, իրապ թույլ կտաք Սուտ են խոսեմ, ասում, չէ, հարցրել եմ, մարդու ժողովրդին հարց ա չեն տվել, թողում, մարդու բան, հարցը, ժողովուրդը հարգեք, մարդու հարցը։ Եթե մի հատ էլ ստից զանգ եկավ, ասի շնեղանաք, նայեք ձեզ ասում։ Ընդամենն ասում, եթե մի հատ էլ ստից զանգեցին, ասի շնեղանաք։ Վсё, մնացածը դուք որոշեք արդեն։ Գնացի։ Բա կվերադարձնեն իրենից են գողացված Հա ջան, եթե իրանք են վերցրել, կտան։ Եթե իրանք են վերցրել, ես Եվ չեմ մեկ կարող։ էլ Պարոն Ալեքսանյան, դուք իրավասություններ ունեք ցուցումներ տալու հանձնաժողովի անդամներին։ Ես Դուք հանձնաժողովում որպես ինչ եք ներկայացված, պարոն Ես վստահված անձի թուղթեր ունեմ։ Բայց մեր մոտ գրանցված չեք կարծես։ Մենք արդեն Չէ, դուք ցուցումներ տվեցիք հանձնաժողովի անդամին, ունեք այդպիսի իրավասություն։ Շատ եք այսպես Չէ, տեղամասերով առաջի անգամ, առաջի անգամ։ Պարոն Ալեքսանյան, դուք լիազորված եք այստեղ ցուցում տալու բանին, անդամներին ցուցում տալու Ցավոք տանեմ, ես լիազորություն ունեք թե անդամներ ոչ։ չեմ, վստահված անձեր մեր թաղի տղա էր։ Ես ասում եմ, ոչ։ Բայց նրանց կարող է ցուցումներ տալ միայն նախագահը։ Գիտեք դրա մասին։ Ոնց ջան, ոչ մի պրոբլեմ ես հետո լսամ։ Ուրեմն այս տղան ինձ սպառնացել է։ Ո՞ր տղան։ Դա Մեսրոպյան, Մեսրոպ Մանուկյանը։ Եվ իմ տեսախցիկը փորձել է վերցնել։ Այդ ամբողջը ձայնագրված է, ոստիկաններին դրա մասին տեղյակ պահել ենք։ Փակ շուկան էլ մշակութային հուշարձան է։